Ողջույն, սիրելի աշակերտ, ես Արշակ Պողոսյանն եմ, այսօրվա դասի թեման հայերենի բառագիտությունն է։ Այս դասին մենք կսովորենք Բառապաշարի շերտերը, նորաբանությունները, կիմանանք նորաբանությունների տեսակները եւ առաջացման հիմնական ուղղությունները։ Երևի հիշում ես, որ հայերենը անցել է զարգացման տարբեր փուլերով։ Այդ փուլերի ընթացքում նա ձեռք է բերել զանազան բառեր, նոր բառեր, Բառապաշարը հարստացրել է տարբեր ուղություններով։ Հայերենի Բառապաշարի ոչ բոլոր բառերն են, որ հավասարապես գործածվում են միաժամանակ։ Կան բառեր, որոնք հաճախակի են գործածվում, կամ բառեր, որոնք եզակի գործածություն ունեն։ Ըստ այդմ հայերենի Բառապաշարը բաժանել են երկու մասի՝ գործուն եւ ոչ գործուն շերտերի։ Գործուն շերտը ամենօրյա համընդհանուր գործածություն ունեցող բառերն են։ Օրինակ՝ հայր, մայր, եղբայր, քույր, հաց, ջուր եւ այլն։ Կարծում եմ դուք էլ կհամաձայնեք, որ այդ բառերը, ինչպես եւ հայերենում, այնպես աշխարհի մյուս շատ լեզուներում, հատկապես հնդեվրոպական լեզվաընտանիքին պատկանող բառերը լեզուներում այդ բառերը ամենօրյա գործածություն ունեն։ Սակայն կան բառեր, սիրելի աշակերտ, որոնք ոչ գործուն շերտին են պատկանում։ Դրանք են նեղ մասնագիտական բառերը, բարբարային բառերը, հնաբանությունները եւ նորաբանությունները։ Հայերենը ձևավորվելով եւ զարգանալով տարբեր ժամանակներում ունեցել է Բառապաշարի տարբեր քանակություն։ Օրինակ 2000 տարի առաջ հայերեն բառերը ավելի քիչ էին, քան 1000 տարի առաջ, եւ բնականաբար 1000 տարի առաջ ավելի քիչ էին, քան ներկայում։ Այդ փաստը հաստատելու համար կարող ենք դիմել բառարանների օգնությանը։ Օրինակ նոր հայկազյան բառարանը, որը ընդգրկում է գրափարյան շրջանի բառերը, ընդգրկում 50,000 բառ ունի իր մեջ։ Հայ-ռուսարան բառարանը, որը նոր հայկազյան բառարանից հետո է լույս տեսել, 70,000 բառ ունի։ Արդեն Մալխասյանցի հայերեն բացատրական բառարանը շուրջ 120,000 բառեր ընդգրկում, իսկ Աղայանի բառարանը 150,000։ Եթե համատենք առաջին եւ վերջին բառարաններն իրար հետ, կտեսնենք, որ շուրջ 100,000 բառի տարբերություն կա։ Այսինքն այդ բառերի մի մասը նորաբանություններն են։ Լեզուն հասարակական երևույթ է։ Այսինքն լեզուն զարգանում է, քանի որ հասարակությունն է զարգանում։ Իսկ այստեղ հարց է առաջանում. որոնք են նորաբանությունները։ Ինչու են դրանք համարվում լեզվի զարգացման միջոցներից մեկը։ Հասարակության զարգացման այդ զուգընթաց առաջանում են նոր իրողություններ։ Այդ նոր իրողությունները պետք է որոշակի կերպով անվանում ստանան։ Հենց դրանք են նորաբանությունները։ Նորաբանությունները առաջանում են, քանի որ պետք են բառեր, որոնք կանվանեն նոր առաջացած երևույթները։ Կառուցվածքային առումով նորաբանությունները բաղադրյալ բառեր են։ Այսինքն լեզվում արդեն իսկ եղած միավորներից են կազմում նորաբանությունները։ Դրանք պարզ բառեր չեն։ Օրինակ՝ դրամաշնոր, ստուգայց, սննդակարգ, գերհզոր, դրանք նորաբանություններ են, որոնք որ առաջացել են երկու բաղադրիչների միավորումով։ Տարբերակվում են նորաբանությունների երկու տեսակ՝ բառային նորաբանություններ եւ իմաստային նորաբանություններ։ Բառային նորաբանության օրինակներ են համացանց, տիեզերագնաց, տիեզերանավ, իսկ իմաստային նորաբանություններ են օրինակ հիմն, օրներք, ֆոնդ, հիմնադրամ, կուլտուրա, մշակույթ։ Իսկ որոնք են դրանց տարբերությունները։ Եթե կտեսնեք, առաջին ձախ կողմում համացանց, տիեզերագնաց, տիեզերանավ, այսինքն ստեղծվել են նոր երևույթներ, նոր իրողություններ եւ կարիք է եղել, որպեսզի նոր բառ ծնվի։ Իսկ աջ կողմում իմաստային նորաբանություններում արդեն իսկ եղած բառերը փոխարինվել են հայերեն համարժեքներով՝ հիմնը, օրներքով, ֆոնդը, հիմնադրամով եւ այդպես շարունակ։ Այսինքն նրանց հիմնական տարբերությունը այն է, որ մի դեպքում ստեղծվում են նոր բառեր, նոր իրողություններ անվանելու համար, իսկ մյուս դեպքում լեզվում արդեն իսկ եղած նորաբանությունները փոխարինվում են համարժեք հայերեն տարբերակներով։ Առանձնացվում է, այսպես ասած, հեղինակային կամ դիֆացային նորաբանություններ տեսակը։ Ինչ է դա իրենից ներկայացնում։ Հայ հեղինակները դեռևս նարեկացուց սկսած բառաստեղծ են եղել, ստեղծել են բառեր։ Օրինակ Նարեկացին իր տաղերում ծիծաղախիթ, կամ հետո Տերյանը իր բանաստեղծություններում, Պարուս Սևակը, Հովհանես Թումանյանը բազմաթիվ բառեր են ստեղծել, որոնք որ կոնկրետ տվյալ բանաստեղծության կամ տվյալ ստեղծագործության համար են, այսինքն դրանից դուրս հազվադեպ կարող են հանդիպել կամ ընդհանրապես չհանդիպել։ Հենց բառը դիֆացային լավագույնս բնութագրում է դա։ Պետք է հիշել նորաբանությունների գլխավոր առանձնահատկությունը։ Դրանք նորաբանություններ են հենց ստեղծման պահին։ Բազմաթիվ նորաբանություններ կան, որոնք այժմ մնացել են հնաբանություններ են համարվում կամ պարզապես լեզվից դուրս են մնացել։ Օրինակ, համացանցը, որ 50 տարի առաջ նոր էր, նոր երևույթ էր, նոր էր անվանվել, հիմա նորաբանություն չէ եւ ոչ մեկի համար զարմանք չի լինի համացանց բառը լսել։ Հայերենը, ինչպես հարուստ է իր բառապաշարով, հարուստ է նաեւ բառաստեղծման կանոններով, օրինաչափություններով։ Չկա որևէ նոր բառ, որը հայերենում իր համարժեքը գտած չլինի։ Դա լավագույնս է նաև բնորոշել գերմանացի հայագետ Ֆրեդերիկ Ֆեյդին։
Իմացած լեզուների մեջ հայերենը բացառիկ է, նախ որպես զարմանալի տրամաբանական լեզու, ապա նաև իր ճկունությամբ, նոր բառեր կազմելու դյուրություններով։ Սիրելի աշակերտ, այսօր ծանոթացանք նորաբանությունների թեմային։ Բացահայտեցինք հայերենի բառապաշարի գաղտնիքները։ Այսօրվա համար պատրաստել է այսքանը։ Միշտ նոր հանդիպում։